Հյուսիսարաֆ ճանապարհի կառուցման նախատեսված վերջնաժամկետից հետո էլ հստակ չէ անգամ մոտավոր երբ է ավարտվելու 6 տարի առաջ մեկնարկած նախորդ իշխանությունների ամենամեծածավալ շինարարական ծրագիրը։ Վերջնաժամկետը 2018-ին էր, սակայն շինարարությունը դեռ շարունակվում է, այն էլ մասամբ։ Աշտարակ Թալին հատվածում տևական ժամանակ է աշխատանքները դադարեցված են։ Շինարարությունն իրականացնող իսպանական Կորսան Կորվիամ ընկերությունը օգոստոսից չի վճարել ենթակապալառու ընկերությունների վճարները։ Հստակ թիվը այս պահին ես չեմ հիշում, թղթի վրա գրված է, բայց մի քանի տասնյակ միլիոն է։ Կորսան Կորվիամը մոտ 2 տասնյակ ենթակապալառու ընկերությունների չի վճարել իրականացրած աշխատանքների համար։ Ըստ այդ ընկերությունների, իսպանական ընկերությունն իրենց պարտավոր է վճարել ավել քան 2 միլիարդ 276 միլիոն դրամ։ Կապալառու ընկերությունները ի նշան բողոքի 3 փակել էին աշտարակ ու ջան ճանապարհահատվածը, այսօր նրանց մի մասին կառավարությունում են ընդունել։ Կառավարություն ձեռք բերեցինք պայմանավորվածություն, որ ամիս ու կես սպասելու ենք, որպեսզի ես հարցի հանգուցալուծումը տեսնի։ Մենք ոչ մի տեսակի ակցիաներ չենք անի ամիս ու կեսս։ Համաձայնության ենք եկել, որ Հայաստանի Հանրապետության կառավարության հետ վերջնաժամկետներով կամ ճանապարհներ փակելով այդ ոչով չպիտի խոսան իրենք, չպիտի այսինքն ոչ թե իրանք չխոսան, այլ մեր հարաբերությունները այդ ձև չպետք է լինեն։ 1.5 ամիս կառավարությունն է խնդրել փոխվարչապետ Տիգրան Ավինյանի գրասենյակի ղեկավար Վարակ Սիսերյանի խոսքով, այդ ընթացքում իրենք բանակցելու են Կորսան Կորվիամ ընկերության հետ։ Ես հուսով եմ, որ այս 1.5 ամսվա ընթացքում մենք զարգացումներ կունենանք, ունենալու ենք վստահեմ, եւ իրենց հարցերին, իրենց խնդիրներին, իրենց ներկայացած խնդիրներին մենք պիտի փորձենք անպայման լուծումներ տալ։ Իսպանական ընկերության ենթակապալառու ընկերությունների իրավաբան Արմեն Սակապետոյանի խոսքով, հանդիպմանը ընկերությունները խնդրի լուծման իրենց տարբերակն են առաջարկել։ Կորսան Կորվիամ ընկերության փոխարեն կառավարությունը իրենց վճարի, ինչ պարզ լինի, ով ում նկատմամբ պարտավորություն ունի։ Օրինակ վերջում, եթե կարծվի, որ պետությունն է պարտ Կորսանին 10 միլիոն, ապա պետությունը այդ վճարված 5 միլիոնի գումարի չափով կնվազեցնի եւ Կորսանին կվճարի 5 միլիոն։ Եթե վերջում կարծվի, որ Կորսանն է պարտ պետությանը 10 միլիոն, ապա կստացվի պետությունը, Կորսանը արդեն պետությանը պարտ կը ոչ թե 10 միլիոն, այլ 15 միլիոն։ Տրանսպորտի կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների փոխնախարար Բագրատ Բադալյանը կրկին պնդում է, կառավարությունն ամբողջությամբ վճարել է Կորսան Կորվիամ ընկերությանը կատարած աշխատանքների համար։ Ասում է, դիտարկում են նաեւ ընկերությունների առաջարկած տարբերակը, խոսքը կառավարության կողմից իսպանական ընկերությունից պահված գումարների մասին է։ Յուրականչուր կատարողականից 10% չափով պահվում է հետագա ճշտումների եւ երաշխիքային ժամկետի դեպքում, եթե ի հայտ գան թերություններ, որոնք չվերացվեն կապալառուի կողմից, հնարավորն է այդ միջոցների հաշվին իրականացնել։ Այսինքն մենք այդ միջոցները ամբողջությամբ ծախսել չեն կարող։ Բագրատ Բադալյանի խոսքով, թեև Կորսան Կորվիամը սննդակացման գործընթացում է, կառավարությունից ստացած գումարներ ունի, որոնք էլ կարող է տրամադրել ենթակապալառու ընկերություններին։ Կա նաև կանխավճար տրված, այսինքն դա իրենք պետք է կազմակերպեն իրենց աշխատանքը արդյունավետ եւ կարողանան վճարել։ Կորսան Կորվիամը արդյոք կարող է վճարել ենթակապալառու ընկերություններին, թե ոչ, կամ արդյոք կառավարությունից իրենք ամբողջովին ստացել են ֆինանսավորումը։ Իսպանական ընկերությունից արդեն 2 օր է հրաժարվում են պատասխանել։ Ընկերության ներկայացուցիչն այսօր մեզ ասաց, թե հարազատի հուղարկավորությանն է մասնակցում, չի կարող խոսել։ Հյուսիսարաֆ ճանապարհի ծրագրի իրականացման ընթացքում արձանագրված չարաշահումների դեպքերի վերաբերյալ անցած տարի սեպտեմբերին քրեական գործ է հարուցվել։ Իսպանական Կորսան Կորվիամը ևս անցնում է այդ գործով։ Ըստ գլխավոր դատախազության, Հյուսիսարաֆի ծրագրին վերաբերող քրեական գործի նախաքնությամբ անապրանք գործարքների հարկերի վճարումներից խուսափելու եւ այլ բազմաթիվ հանցավոր դրսեւորումներ են բացահայտվել։ Քնչական կոմիտեից ազատությանը ավելի վաղ հայտնել էին, նշանակված է շինարարական փորձակնություն ճանապարհների բետոնե որակը ստուգելու համար։ Քրեական գործով ավելի քան 500 անձ է հարցակնվել, նաև նախկին նախարարներ։ Այդ նույն գործով քնչական կոմիտեն բազմաթիվ խուզարկություններ է իրականացրել։ Նաև որերս խուզարկվել է տրանսպորտի և կապի նախկին նախարար Գագիկ Բեգլարյանի եղբոր, ՀԿԱ-ական նախկին պատգամավոր Հակոբ Բեգլարյանի պատկանող տարածքը։